Չէ, բայց բոլորս պետք է ծանոթանանք, թեև սահմանական դատարանի կայքում կա։ Կներեք, պարոն Միացյան, երկար խոսացի, ես չհրաշայեցի, բայց իմ կարծիքով դուրս չեմ եկել քննարկվող հարցի շրջանակներից, թեև անկեղծ որ ասեմ, շատ կուզենայի ընդհանրապես այս նիստին չմասնակցեի, որովհետև գիտեք։ Պատասխանեք, իհարկե, եթե ճիշտ եք գտնում, կարակ ընդունեք իգիտությունը, ասեք, որ ճիշտ եմ ու ասենք առաջ։ Հայտարարությունները։ Պարոն Միացյան, կներեք, ես ոչ մեկին թույլ չեմ տա։ Կներեք, պարոն Միացյան, ես ոչ ոքին թույլ չեմ տա, որ իմ հանձնաժողովում վիրավորեն, և որևիցե մեկը իրավունք չի կարողանա ունենալ օգտագործել վիրավորական արտահայտությունը իմ նկատմամբ։ Հենց հիմա անդրադարձեք բովանդակությանը, և եթե մի հատ էլ որակով սկսեք տալ, կհանդիպենք այլ հատվածներում, և արդեն ես կնախաձեռնեմ համապատասխան այլ հանձնաժողովի ստեղծում, որտեղ կնարկվի ձեր վարկագիծը։ Հուսամ դրան չենք հասնի, փորձենք մնանք հարգանքի մտորդում։ Որ Հայաստան խմբակցությունը գրոհ էր նախաձեռնել, որպեսզի սահմանադրական դատարանին այդ մի վիճակի մեջ տնի, որ չկարողանան հասնել, դա և դեմագոգ բառը նույնական են, որովհետև այն գործողությունները, որ մենք արել ենք մեր իրավունքները իրացնելու շրջանակներում համարել չարամիտ վարկագից, դա կներեք ուրիշ ինչ բառ կարա օգտագործեք դրա դիմաց։ Երկրորդ, պարոն Միացյան, ձգտեք օգտագործել այնպիսի բառեր, եվս մեկ անգամ ասում եմ, ձգտեք օգտագործել այնպիսի բառեր, որոնք չեն վիրավորում ձեզ։ Հարցի պատասխան ժամանակ մի միջամտեք, ամիկներդ եք միջամտում։ Անդրադառնամ հերթով, առաջին երեք ձեր կողմից դիտարկում հարցերը ըստ էության նույնական են, և դուք ինքներդ հերկեցիք ձեր վերջին դիտարկումով, երբ որ ասեցիք, արդյոք դուք ճանաչում եք, լեգիտիմ եք համարում եւ այլ, վերջում ասեցիք, դուք դիմումներ եք ներկայացնում այս կազմին, այս դատարանին, որպեսզի չթողեք նրանք աշխատեն։ Հիմա կողնորոշվեք, եթե մենք դիմում ենք ներկայացրել բարձր դատարան, ուրեմն ձեր առաջին պնդումը, որ մենք չենք ճանաչել կամ տարբեր բառապաշար օգտագործեցիք, դա այդպես չէ։ Այն, որ մենք գնահատել ենք և շարունակում ենք մնալ, որ ապօրինի սահմանադրական փոփոխություն եք իրականացրել, այդ գնահատականի մեջ էլ ենք մնացել մենք։ Ավելին, այս ընթացքում մեր բազմաթիվ դիմումները սահմանադրական դատարան և սահմանադրական դատարանի կողմից կայացված որոշումների վերաբերյալ մեր կողմից տրված գնահատականները նույնպես հանրությանը հայտնի են։ Այո, հիմա ուզում եմ կրկնել, որ ձեր ձգտումը, ցանկությունը հանրային իշխանության, այդ թվում սահմանադրական դատարանը զավթելու, դատական իշխանությունը զավթելու ուղղությամբ անընդհատ շարունակվում է։ Հիմա դուք ձեր վարկագծով շարունակում եք հաստատել մեր այս պնդումը։